مرگی رو باید ورد کنم. برو مکو تو مرد بلو روز گد مومنگ نرکن مرگی رو باید ورد کنم. یه رکم سکن یه لخن گیر کس ایسک میو سمن که پارتزو چگی تنگ فین چاننگ لینم اشتا پرتاکومه بناکم Ադրբեջան ցինչի հանգստան նա ուզում է այս մի պատարիք հողներ և այս մի բուր ժողովրդիներ հրետակոծություն է և Մարտունիում և Ստեփանակերտում ամբողջ Արցախով մեկ և Ասկերանում չգիտենք թե ինչ անենք շատ ահավոր վիճակ է մնում է որ հայկական իշխանությունները Հայաստանի իշխանությունները օգնության ձեռք մեկնեն մեզ որովհետև մենք անելանելի վիճակում ենք սովը մի կողմից, պատերազմը մի կողմից, ահաբեկված է ժողովուրդը շատ ծանր իրավիճակի մեջ է։ Ես քեզ եմ դիմում, Գևոն ջան, որովհետև դու կարող ես մեր ձայնը հասցնել այն մարդկանց, ովքեր կարող են օգնության ձեռք մեկնել մեզ, Ղարաբաղցիներիս, որ հասական է շատ, շատ ծանր վիճակում ենք, մի բան արեք, ժողովուրդ, Հայաստան։